այս բնապահպանության որ փող են տալիս մաքրման համար, դա լավ է, բայց մենք պրոբլեմ ունենք անվտանգության հետ կապված Սևանի։ Հենակետեր ստեղծելու հետ կապված մենք խնդիր ունենք լողափերի կահավորման, լողափերի, տեսեք, բույոքներ, մյուս, էսեւի բաներ չկա։ Այսօր պրոբլեմ է, ես խմբեր եմ ստեղծել, ամեն մի ափին մարդ եմ կանգնեցնում, հենակետեր եմ ստեղծում, որ անվտանգությունը ապահովեն մարդկանց, մանավանդ սեզոնի դեպքեր ունենում եք, արդեն 3 դեպք ունեցել եք, 6 խեղդող դեպք ունենք հանրապետությունում այս տարի, տարբեր տեղերով, այո, 6 տարբեր տեղերով։ Եվ այս պարագայում բնապահպանության նախարարությանը ես ասել եմ, Սևան ազգային պարկը միջոցներ չունի, այս ամենի շնանելու համար, իրաց վրա է դրված դա։ Երեք միջոցների հարց է, ես պարոն Պապիկյանից էլ նամակ ստացա, որ դեռ նորից նույն բանն է գրվում, որ Սևան ազգային պարկը չունի ֆինանսական միջոցներ, այդ հարցերը լուծելու համար։ Բայց պետք է լուծվեն այդ հարցերը։ Պարտադիր պետք է լուծվեն։ Համեցեք, նո։ Կարող է հարց դիլետանտական թվա, քաղ պաշտպանության բաղադրիչի մեջ տեղավորվում, հա՞, դա թե որևէ կերպ չի, որովհետև այդ նույն ծրագրում քաղ պաշտպանությունն էլ ունենք, հիշում եք։ Այսինքն նախորոք փրկել տենց Եթե դուրս կգա ուրիշ բան, մեր հրշեր փրկարարներից մեկին, որ վրան խոսացել են, թե լավ չէ հանգցնում կրակն, ասել է սրանից հետո մի ժամ առաջ գնամ կրակը հանգցնելու, մինչև կրակի լինելը։ Դե կատակ, բայց կանխարգելում իհարկե միշտ էլ ավելի հեշտ է և ավելի էժան է։ Կանխարգելման համար, պարոն վարչապետ, պետք է տեղերում մարդիկ լինեն իրանց գործիքներով, այդ գործիքների մասին է խոսքս։ Տեսեք, ես մենք ունենք մոտորանավակներ, ունենք համապատասխան անձնակազմ, անձնակազմը իհարկե քիչ է, որտեղ սուզորդներ չունենք, մենք այսօր հայտարարություններ են տալիս սուզորդներ ընդունելու համար գործի, մարդ չեն կարող։ Ինչքան աշխատավարձ են ստանում։ Ցածրը ես 2 անգամ ավել եմ ասել կտամ մեր պարտեվադրումների հաշվին, որովհետև ընդունենք սուզորդներ։ Ինչքան կլինի։ 1000-ը տարում 2000 մոտավորապես շարքային անձնակազմի։ Քանի օր է մեկ են աշխատում իրանք։ 3 օրը մեկ։ 3 օրը մեկ 200,000 դրամով աշխատանքով։ Ոչ։ Դե եթե ես եմ խոստանում 200,000 հիմա իրանց։ Հա, լավ, խոստանում եք, բայց խոստանում եք տալու եք, չէ՞, կարան ենց էլ որ խոստանակ չտա։ Չէ, տալու եմ, բայց ուրիշ բան կա, մեր ընդհանրապես աշխատավարձ ենք ասել, դրա մասին ես եմ։ Դե խոսել ենք, պարոն Ցոլակյան, խոսել ենք։ Այսօր ահագին աշխատատեղեր էլ գտանք, թե որտեղ մեր սիրելի հայրենակիցները կարող են աշխատել։